հասնել ու համար, բայց այդ ճանապարհը հեշտ նույնպես չի կարելի համարել։ Ընդամենը 8 թիմ է մասնակցում մեր գավաթի խաղարկությանը եւ հասկանալի է պայքարը սկսվում է 4-րդ եզրափակիչից եւ երկու փուլ ընդամենը հաղթարելուց հետո այս թիմերը կարողացել են հիմա իրավունք ստանալ խաղալու եզրափակիչում, բայց այդ երկու փուլերը շատ եւ շատ դժվար են։ Շիրակը կազմը Իսպանիայից է, այսպես հրավիրվել են իսպանացի մրցավարներ եւ սկսված է խաղը Դավիթ Ֆերնանդես Բորբալանն է։ Այս հանդիպման մրցավարը նրան օգնում են Խեսուս Կալվո Գուադամուրոն եւ Էնրիկե Անդրես Սամպերը, 4-րդ պաշտոնյան ԿԱ-ի ղեկավարների կարծիքը այս առումով դեռ մենք ձեզ հետ միասին չենք կարող ասել։ Վտանգավոր դրություն է, Նարեկ Բեկլարյան շրջանցում է պաշտպանին, կլինի հարված դարպասին, ոչ, նա անջում է Բեկլարյանը եւ դա նրա սխալն է, դարպասապահն էլ սխալվում է եւ դատակ դարպասը չեն գրավում Միկայի ֆուտբոլիստները Ալեքս։ Հերթական հարվածը հիանալի հնարավորություն ուներ հիմա Միկան հաշիվը բացելու մի քանի անգամ։ Այս երկու ֆուտբոլիստները հանդես են եկել միասին Միկայում 2005-2006 թվականներին եւ բախտ են ունեցել Միկայի այդ երկու տարիներին անընդմեջ դառնալ Հայաստանի գավաթակի։ Այսպես է ստացվում, վտանգավոր պայը նորից հետևում է հարված դարպասին եւ Լոգվինովը բռունցքներով է հեռացնում գնդակը։ Շատ լուրջ է արդեն Միկայի ճնշումը եւ չեխ մրցանակները նվաճող ֆուտբոլիստ չկա, բայց Հայաստանի գավաթի մասին կարող ենք խոսել։ Վտանգավոր դրություն է նորից հարված դարպասին եւ հիմա արդեն երջանիկ պատահականությամբ Շիրակի համար գնդակը չի հայտնվում։ Գյումրի շատ մեծ առավելություն ունի Միկան, արդեն անցել է 14 րոպե հանդիպման մեկնարկից եւ միայն Միկայի գրողներն էլ տեսնում ենք։ Աղվան Մկրտչյան, հարված նորից Լոգվինովը, անվստահ է գործում եւ հիմա գնդակը նորից մի փոքր շեղ է ընթանում, անկյունային կլինի, այստեղ գնդակը լքել էր դաշտի սահմանները եւ սպասենք կրկնապատկերին։ Աղվան Մկրտչյանը հարվածում է, տեսեք Լոգվինովը թվում է թե այս հարվածը պետք է կարողանա հանգիստ չեզոքացնել, բայց ինչ որ տարօրինակ փոխանցում եւ գնդակը հայտնվում է ցանցում, հա, եւ այս ճնշման արդյունքը Միկան բացում է հաշիվը, Ալեքս Էնրիկե դա Սիլվան ստանում է շնորհավորանքներ խաղանկերներից եւ Ֆարմեն Շահգելդյանը։ Խնդրեմ, վառ օրինակ թե ինչպես է աշխատում մարտչի մարտավարությունը, նրա ընտրած մարտավարությունը, բայց սա միայն մեկ տարի համար, տեսեք կրկնապատկերը, պաշտպանն ու Լոգվինովը չեն հասկանում միմյանց եւ այո, Ալեքսը գնդակը ուղարկում է Դաշյանին, գնդակը փոխանցում կենտրոն Լոպեսին, դա փոխում է գրույցուն աչիեզը, խաղից դուրս վիճակ չկա, այդ նաե գնդակն ընդունում է եւ նորից կարողանում է պաշտպաների շրջանցել, փոխանցում Լոգվինովը երաստում է գնդակը։ Շատ հեշտ են ստացվում հնարքները Միկայի ֆուտբոլիստերի, կարողանում սոլ, բայց ռիսկի չդիմեց, դա իհարկե անվստահության մասին է խոսում։ Փոխանցում, հարված դարպասի, նորից հարված գոլ, երկրորդ անգամ է հաջողությամբ Միկան խաղացում անկյունայինը եւ հաշիվը դառնում է 2-0։ Այսպես սա արդեն շատ լուրջ առավելություն է, որը ետ բերել կորուստը ետ բերել Շիրակի համար շատ բարդ կլինի։ Ով է գոլի հեղինակը հիմա իհարկե կրկնապատկերին կտեսնենք, եթե չեմ սխալվում վերջին հարվածը կատարեց Նարեկ Բեկլարյան, հա, տեսեք այստեղ պայքար է ընթանում, հարված Լոգվինովը նորից չի որսում գնդակը եւ այո, Նարեկ Բեկլարյան առաջինն է հասնում այս գնդակին ու մխրճում է իհարկե նրանից, որ չկա լավ համագործակցություն այսպիսի խաղում, երբ ամեն ինչ շատ դժվար է ստացվում։ Վտանգավոր պայը եւ գոլ, ֆուտբոլիստի անհատական վարպետությունը Շիրակին օգնում է կրճատել աշխի տարբերությունը եւ ով պետք է լինես դա, եթե ոչ Անդրանիկ Բարիկյանը։ Անկասկած Շիրակի առաջատարն է, անկասկած լավագույն ֆուտբոլիստն է այս պայի դրությամբ Շիրակի եւ նա ծանր իրավիճակում իր թիմին, տեսեք ինչ նվեր է մատուցում, ինչ անցում էր սուր եզրից, մինչև վերջ չէի կարողանում հավատալ, որ այսքան կգա Անդրանիկ գրոհելու տրամադրությունը, այդ նեի հեռվից հարված եւ որսում է գնդակը։ Իգոր Լոգվինովը արդեն պատրաստ է Արմեն Պետրոսյանը դուրս գալ։ Շատ լավ փոխանցում էր Մանդրիչենկոն նորից գնդակով է,
բան, այն հրապարակ է ներխուժում, երդ փոխանցում, Հարվարդ դարպասին, սա շատ թույլ էր, Արմեն Պետրոսյանը, բոխայլման դուրս եկած երկու ֆուտբոլ նրաղությամբ հետևել և առաջին իսկ պայքարում օդային չինացին հաղթեց, փոխանցում, նորից նա հաղթում է, երկրորդ հարկում և գոլ է խփում Միկան և դա նորից անում է Նարեկ Բեգլարյանը 3-1 կրկին երկու գնդակի առավելություն, այև ինչ է նշանակում այս փոփոխությունը Միկայի համար, Դոն Ֆրանկժու այս գոլի գլխավոր կառուցողներից մեկը, միանշանակ երկու անգամ անց մեջ խաղադաշ դուրս գալուց հետո անմիջապես նա հաղթեց երկրորդ հարկում և դա վերածվեց գոլի, Նարեկ Բեգլարյանի դուբլը և երկու անգամ էլ Բեգլարյանը մոտ տարածությունից գրավեց դարպասը, կրկնապատկերը տեսնենք, հետևում է փոխանցում, ահա Ֆրանկժուն ինչպես է հաղթում, փոխանցում Բեգլարյանի և վերջինս ընկերում հաղթում է, և տեսեք կարելի է հիմա փոխանցել Բեգլարյանին, վերջինս լավ դրությունում է Նարեկ Բեգլարյան, սխալ ուղղությամբ շարժվեց առաջ Նարեկ Բեգլարյանը, պետք է չայլ ճանապարհ ընտրել, Ֆրանկժուն նորից խլում է գնդակը, նորից պահում է իր մոտ և հարվածում է ծաղկոտքով մի փոքր շեղը, ինչ լավ մտավ խաղի մեջ Դոն Ֆրանկժուն և բացի այն, որ կառուցեց երրորդ գոլը, հիմա ուղղակի տերորի է ենթարկել Շիրակի պարը կարգավորում Տուկանային հրապարակում, փոխանցում, հեռացված է գնդակը, բայց ոչ հեռու, 31 հարված, 3-րդ հարվածը, 4-րդ հարվածը և չկա դարպասի գրավում, սա ուղղակի հրաշք է, ուղղակի հավատալ հնարավոր չէ, որ հիմա գնդակը ցանցում չհայտնվեց, տեսեք կրկնապատկերը նախ այստեղ պաշտպանները թվաց թե հեռացրել են գնդակը, բայց հետևում է հարված, դարպասաձողն է փրկում Միկային, հետևում է երկրորդ հարվածը, պաշտպանն է դատարկ դարպասից դուրս բերում, երրորդ հարվածը Կասպարովն է փրկում դրությունը և հետո պաշտպանները դժվարությամբ հեռավ է հաջողվում, և հակագրում է Միկան, Ֆրանկժու լավ փոխանցում է Մանդրիչենկո, ներեցեք Մանդրիչենկոն չէր և այստեղ չկա, նույնպես չկա դարպասի գրավում, դարպասապալ այդ անկյունային իրացնելու են, փոխանցում, հարված Լոգվինովը դարպասային գծի վրա է որսում գնում, համակերպվել է պարտության մտքի հետ, իհարկե գյումրեցիները միշտ էլ մինչև վերջ են պայքարել, իհարկե նրանք երբեք չեն անձնվում, բայց հիմա տպավորությունը այլ է, գրում է Միկան, հետնեի հարված դարպասին և դարպասաձողն է փրկում, Շիրակ նման դեպքերում դարպասի գրավում չի արձանագրվում, բայց ափսոսում ես, երբ չես երկրպագում թիմերից որևէ մեկին, հիմա իհարկե չեն ափսոսում այդ մասին Շիրակ գնդակը, Կարեն Ալեքսանյան դեպի Գևորգ Հովանիսյանը, թողել է պաշտպանությունը Գևորգ Հովանիսյանը, հիմա հարձակուղի պարտականություններ է կատարում, վտանգավոր է Կասպարով, փրկում է Գևորգ Կասպարովը, որ Կասպարովի գլխավոր փրկությունն է այս խաղում իհարկե, շատ բարդ գնդակ հանես, տեսեք դարպասի Ստոչենկո շատ հանգիստ է պահում Միկան գնդակը, Ֆրանկժու ամբողջ դաշտը տեսնում է հիանալի փոխանցումներ է կատարում Էդնեի, Ուգանային հրապարակ և Ֆրանկժու, սա արդեն շատ խոշոր բացականչական նշան էր այս հաղթանակին, Դոն Ֆրանկժուն դնում է վերջակետը 4-1 հոգուտ Միկայի և որքան արժանի էր չինացին այս գոլի, գիտեք Նարեկ Բեգլարյանը երկու գոլ է խփել և նույնպես շատ լավ հանդիպում է անցկացրել և նա ամբողջ հանդիպումն է անցկացրել, բայց Ֆրանկժուն իր այս անցկացրած 15-20 րոպեները կամ միգուցե մի փոքր ավելի ուղղակի շատ տպավորեց, տեսեք ինչպես արձագանքեց հիմա էլ և մխրճեց ուղղակի գլխով գնդակը ցանցը, 4-1 խոշոր հաշվով հաղթանակ գավաթի խաղարկության, նորակառույց Շիրակը արդեն կարող ենք ասել փորձեց առաջին իսկ մրցաշրջանում իր գլխից բարձր ցապկել և դառնալ գավաթակից, չստացվեց, բայց ամեն ինչ արժևում է այս թիմի համար, իսկ խաղը ավարտված է, Միկան ընդունում է շնորհավորանքներ Արմեն Շահագելդյանի գլխավորությամբ և ընդունում այս արդեն կարելի ասել տոնական հրավառությունը Միկայի պատվին, անմիջապես եզրափակիչ Սուլիչից հետո հրավառություն չէ մեդալը, Հրայր Մկոյանն էլ ստանում է և գավաթը, ահա խնդրեմ, Հրայր Մկոյանի ձեռքում հայլատակում է Հայաստանի գավաթը, Միկան
Հայաստանի 6-ակի գավաթակիրը հիմա Միկայի պատվին միգուցե նորից հրավառություն կտեսնենք եւ հերթական անգամ շնորհավորենք։ Շատ գեղեցիկ թե կադրերը, ցտեսություն։